Սկսում ենք միկրոֆոնը նորմալ է, բարև ձեզ։ Ուրեմն ասուլիսը հրավիրել եմ ներկայացնելու համար Մարդու իրավունքների պաշտպանի փաստահավաք գործունեության այս փուլի արդյունքները, քանի որ 3 երեկոյան մենք հրապարակեցինք մեր փաստահավաք առաքելության հիման վրա կազմված երկրորդ միջանկյալ զեկույցը ադրբեջանական վայրագությունների վերաբերյալ, որոնք կատարվել են Արցախի Հանրապետության բնակչության դեմ։ Առաջին զեկույցը հրապարակել էինք հոկտեմբերի 1-ին, երկրորդը 3 հրապարակեցինք արդեն թարմացված տվյալներով։ Հիմնական բովանդակությունը քիչ թե շատ հակիրճ կներկայացնեմ, հետո պատրաստ կլինեմ ձեր հարցերին պատասխանելու։ Նախ տեղյակ եք, որ սեպտեմբերի 27-ին Ադրբեջանը լայնածավալ պատերազմ է մեկնարկել Արցախի Հանրապետության դեմ, որի ընթացքում հենց սկզբից սկսել է ակտիվ կերպով, դիտավորյալ և չտարբերակված կերպով թիրախավորել նաև քաղաքացիական բնակչությանը և առաջնագծին մոտիկ բնակավայրերում և նաև խորքում գտնվող բնակավայրերում, այդ թվում մայրաքաղաք Ստեփանակերտում, բոլոր շրջկենտրոններում և նաև խորության տեսանկյունից պետք է շեշտել, որ նույնիսկ մինչև 90-100 կիլոմետր հեռավորության վրա գտնվող առաջնագծից այդքան հեռավորության վրա գտնվող բնակավայրերը նույնպես թիրախավորվել են, մի մասը հեռահար հրթիռներով, մյուս մասը հարվածային ԱԹՍ-ներով։ Այս քաղաքացիական բնակչության թիրախավորելու հետևանքով մինչև 3 այս գիշերը ներառյալ արդեն մենք արձանագրել ենք առնվազն 25 զոհ, որոնցից 5-ը 3 են արձանագրվել ամսի 10-ին, դրան առանձին կանդրադառնամ, մինչև ամսի 9-ը 20 զոհ է եղել և 102 վիրավոր առնվազն։ Պետք է նշել, որ այս զոհերը և վիրավորները արձանագրվել են բոլոր ուղղություններով, հյուսիսից մինչև հարավ և բոլոր հիմնական բնակավայրերում՝ Մարտունի քաղաքում, Մարտակերտ քաղաքում, Հադրութում, Ստեփանակերտում, այս թվարկված բնակավայրերի հարակից բնակավայրերում, գյուղերում, իսկ վիրավորները ավելի լայն աշխարհագրություն ունեն, ընդհուպ մինչև Քաշաթաղի շրջանի խորքում գտնվող, հյուսիսային հատվածում գտնվող բնակավայրեր։ Եվ գալով տարիքին պետք է նշեմ, որ զոհերի կեսից ավելին 50-ից բարձր տարիքի են, այս պահի դրությամբ նախնական հաշվարկով 25 զոհից 9 կին է, մեկը երեխա է, 9 տարեկան երեխա, վիրավորների շրջանում ևս կան երեխաներ, բազմաթիվ կանայք, տարեցներ և այլն։ Արդեն մանրամասները կարող եք մեր զեկույցում տեսնել, որոնք համապատասխան ինֆոգրաֆիկներով ներկայացված են, որպեսզի հեշտ կարողանաք տարբերակել, այդ թվում քարտեզագրված են, թե որտեղ ինչ տիպի զոհեր և վիրավորներ ենք ունեցել։ Այս զոհերի, վիրավորների բոլոր չափանիշները վերլուծելով, մենք եզրահանգում ենք մի քանի փաստի, արդեն ապացուցված փաստի։ Առաջինն այն է, որ Ադրբեջանը համակարգված կերպով և շարունակական կերպով թիրախավորել է քաղաքացիական բնակչությանը։ Երկրորդը, որ կիրառվել են նաև քաղաքացիական բնակչության դեմ բավականին բարձր ճշգրտությամբ զենքեր, եթե որոշ դեպքերում կարող ենք վիճարկել, որ չտարբերակված հարվածներ են եղել, որը նույնպես միջազգային իրավունքի խախտում է, սակայն բավականին շատ դեպքերում կարող ենք ակնհայտորեն պնդել, որ եղել է ուղիղ թիրախային դիտավորյալ հարված քաղաքացիական բնակչությանը, քանի որ օրինակ դեպքեր ունենք, որ կիրառվել է հարոբ տիպի ինքնասպան
ԱԹՍ իսրայելական արտադրության։ Հենց քաղաքացիական բնակչության դեմ Հադրուտ քաղաքում սեպտեմբերի 27-ին քաղաքացիական մեկ տան վրա ինքնասպան ԱԹՍ-ն հարվածել է։ Ահա մի օրինակ, ընթացքում կանդրադառնանք սրանց, բայց մի օրինակ այդ ԱԹՍ-ի կտորներից, հարոպի կտորներից, այստեղ կան նաև գրվածքներ, գրվածքները երբ դուք նկարեք եւ ուսումնասիրեք ինտերնետով, կտեսնեք, որ սրանք հարվածային ԱԹՍ-ի իսրայելական արտադրության հարվածային ԱԹՍ-ի կտորներ են։ Մի շարք այլ կտորներ էլ կան, չեմ ցանկացել շատ մանրամասն տարբեր տիպի զենքեր բերել, բայց զինատեսակներին առանձին մենք կանդրադառնանք, կներկայացնեմ որոշ զինատեսակներ, որպեսզի հասկանանք, թե ինչ զինատեսակներ են կիրառվել։ Նույնը նաև Ստեփանակերտում եւ մի շարք այլ բնակավայրերում մենք հստակ ունենք ապացույցներ, որ կիրառվել են բարձր ճշգրտությամբ հեռահար հրթիռներ, նաև բալիստիկ հրթիռներ, քաղաքացիական շենքերի, այսինքն բնակելի շենքերի ուղղությամբ, ինչի հետևանքով բազմաթիվ զոհեր ու վիրավորներ են ունեցել, նաև ենթակառուցվածքային ու մասնավոր գույքի ահռելի մեծ քանակի վնասներ։ Լրագրողները եւ նաև ժողովուրդը ու միջազգային հանրությունն էլ կարծում եմ բավականին շատ նմանատիպ տեսանյութեր եւ լուսանկարներ արդեն հասցրել են տեսնել, կարիք չկա ես մանրամասն ներկայացնեմ։ Եվ այս բոլոր դեպքերում ակնհայտ է, որ ընդգծված միտում է եղել ադրբեջանական զինված ուժերի մոտ հարվածելու նաև քաղաքացիական բնակչությանը եւ նաև կորուստներ պատճառելու, քանի որ շատ հաճախակի կիրառվել են նաև լայն ընդգրկվածության եւ լայն ազդեցության զինատեսակներ, ներառյալ կասետային զենքեր, կասետային հրթիռներ, կասետային ռումբեր, արկեր եւ այլն եւ այլն։ Սրան էլ առանձին կանդրադառնամ զինատեսակների մեջ։ Այսքանը վիրավորների եւ զոհերի առումով առանձին կուզեի անդրադառնալ լրագրողների հանդեպ թիրախային հարվածներին կամ չտարբերակված հարվածներին։ Տեղյակ եք, որ հոկտեմբերի 1-ին Մարտունի քաղաքում լրագրողների խումբը, նաև այլ քաղաքացիական խմբեր թիրախային հարվածի տակ են եղել ադրբեջանական հրետանու կողմից եւ դա տեղի է ունեցել հենց Մարտունի քաղաքի կենտրոնում, որը շատ մեծ հեռավորության վրա է ցանկացած ռազմական օբյեկտից, ինչի հետևանքով 4 քաղաքացիական անձ սպանվել է եւ վիրավորվել են քաղաքացիական անձինք, որոնց շրջանում նաև 4 լրագրող, երկուսը օտարերկրյա քաղաքացի, Ֆրանսիայի Հանրապետության քաղաքացիներ։ Հոկտեմբերի 2-ին Մարտակերտում լրագրողների խումբը միկրոավտոբուսով հետապնդման է ենթարկվել եւ թիրախավորվել է, բարեբախտաբար որևէ զոհ վիրավոր չի արձանագրվել եւ հոկտեմբերի 8-ին Շուշիի Ղազանչեցոց եկեղեցում 3 Ռուսաստանի Դաշնության քաղաքացի լրագրողներ կրկին վիրավորվել են թիրախային հարվածի հետևանքով, այդ ժամանակ թիրախավորվել է հենց եկեղեցին, սրան էլ առանձին կանդրադառնամ որպես դրվագ։ Ինձ համար խիստ դատապարտելի է ինչպես քաղաքացիական անձանց թիրախավորումը, այնպես էլ լրագրողների թիրախավորումը ադրբեջանական զինված ուժերի կողմից եւ որոշ դեպքերում ակնհայտ է գոնե որոշ դեպքերում ակնհայտ է, որ թիրախային ու դիտավորյալ հարվածներ են հասցվել լրագրողներին, քանի որ նախ եւ առաջ լրագրողները ունեցել են տարբերակման տարբերանշաններ, նրանց մեքենաները եւս ունեցել են տարբերանշաններ, ինչպես նաեւ բնականաբար լրագրողները կատարելիս են եղել մասնագիտական աշխատանք, հետեւաբար նրանց ձեռքին եղել են տեսախցիկներ, այսինքն շատ հանգիստ հնարավոր էր տարբերակել նրանց եւ հաշվի առնելով, որ ադրբեջանական զինված ուժերը պրակտիկան ցույց է տալիս, որ հրթիռային հարվածներ հասցնելուց առաջ նաեւ անօթաչու թռչող սարքերով հետախուզում են տեղանքը, տեսնում են, թե այնտեղ ով կա, ինչ կա եւ այլն, եւ նաեւ այս հարվածների մի մասը եղել է հենց ԱԹՍ-ների կողմից, օրինակ Շուշիի դեպքը, ակնհայտորեն կարող ենք
եզրահանգել, որ նրանց կողմից տեսանելի է եղել, երբեմն ուղղակի կանխատեսելի է եղել, որ այդտեղ գտնվում են լրագրողներ եւ մասնագիտական աշխատանք են կատարում։ Հետևաբար սա խստագույնս դատապարտելի է, սա պատերազմական հանցագործություն է ադրբեջանական իշխանությունների կողմից եւ միջազգային հանրությունը պետք է հետևողական լինի բոլոր հանգամանքները պարզելու եւ մեղավորներին պատժելու հարցում։ Իհարկե, սա վերաբերում է բոլոր քաղաքացիական անձանց, նաեւ լրագրողներին։ Ինչու եմ ես սա նաեւ նշում, քանի որ լրագրողները օբյեկտիվ աշխատանք են կատարում եւ նաեւ որոշ չափով իրավապաշտպան աշխատանք են կատարում, որպեսզի պատերազմական գործողությունների ժամանակ պահպանվեն միջազգային մարդասիրական իրավունքի կանոնները եւ քաղաքացիական անձինք չթիրախավորվեն լրացուցիչ չափով։ Այդ առումով ես բարձր եմ գնահատում լրագրողների աշխատանքը եւ կարծում եմ լրագրողներին թիրախավորելու պատճառներից մեկն էլ Ադրբեջանի իշխանությունների կողմից այն էր, որ վախ առաջացնի լրագրողների մոտ եւ լրագրողները չլուսաբանեն պատերազմական գործողությունները, իրենք իրենց ավելի ազատ զգան քաղաքացիական բնակչությանը թիրախավորելու հարցում։ Հաջորդ ուղղությունը, որը զեկույցում տեղ է գտել, Արցախի հանրապետության զինծառայողների հանդեպ հնարավոր ոտնձգությունների, վայրագությունների ռիսկն է։ Արդեն բաց եւ փակ բազմաթիվ աղբյուրներից տեղեկություններ ունենք, որ ադրբեջանական հանրապետության զինված ուժերի ներքո գտնվում են առնվազն մարմիններ մեր զինծառայողների եւ որոշ արդեն ապացույցներ կան, որ մեր զինծառայողների մարմինների հանդեպ նրանք որոշակի ոտնձգություններ են կատարել, որոնք խստագույնս արգելված են միջազգային մարդասիրական իրավունքով։ Իհարկե, երբ ավելի մանրամասն ապացույցներ ունենանք, արդեն ձեզ կներկայացնենք այդ ապացույցները, բայց այս պահին ինչու եմ ես արձանագրում դա եւ բարձրաձայնում, քանի որ միջազգային հանրության պատասխանատվությունն է նաեւ բոլոր հնարավոր միջոցները ձեռք առնել, որպեսզի կանխարգելվեն այդպիսի հնարավոր ոտնձգություններն ու վայրագությունները։ Եվ եթե արձանագրվեն նմանատիպ դեպքեր, ապա համապատասխան պատիժ սահմանվի նաև միջազգային հանրության կողմից։ Այս համատեքստում պետք է նշեմ, որ 2016 թվականի ապրիլյան պատերազմի ընթացքում բավականին շատ նմանատիպ դեպքեր արձանագրվել են եւ 90%-ից ավելի դեպքերում, երբ Արցախի հանրապետության բնակիչները կամ զինծառայողները կամ նրանց մարմինները ընկել են Ադրբեջանի զինված ուժերի վերահսկողության ներքո, այդ մարմինները կամ անձինք, կենդանի անձինք խոշտանգվել են, դիակապտությունների են ենթարկվել եւ մի շարք այլ վայրագությունների։ Հետևաբար ռիսկը շատ մեծ է, նաեւ հաշվի առնելով, որ այդպիսի դեպքերը Ադրբեջանում եւ հանրության կողմից եւ իշխանությունների կողմից ողջունվել ու հերոսացվել են, ինչը արդեն նշանակում է, որ պարարտ հող կա հետագա վայրագությունների համար։ Իհարկե, ողջունելի է, որ նախնական միտում կա մարմինների փոխանակման, թեև երեկվա զինադադարի հրադադարի պայմանավորվածությունը չի պահպանվում, դրա լրացուցիչ ապացույցները կներկայացնեմ, սակայն այդ համատեքստում շատ կարևորում եմ, որ առաջիկա օրերին կոնկրետ քայլեր կատարվեն եւ ես էլ պատրաստ եմ աջակցել այդ քայլերին, որպեսզի երկկողմանիորեն այս մարդասիրական գործողությունները, միջոցառումները կազմակերպվեն եւ մարմինները փոխանակվեն երկու կողմերի միջև։ Գալով զինատեսակներին արդեն որոշ հանգամանքներ նշեցի, նշեմ, որ լայնորեն կիրառվել է ադրբեջանական զինված ուժերի կողմից կասետային տիպի զենքեր, եւ ռումբեր, եւ հրթիռներ, եւ արկեր, եւ այդ կասետային զենքերը կիրառվել են նաև քաղաքացիական բնակչության դեմ, մի շարք ապացույցներ արդեն ունենք, արդեն Արցախի հանրապետության արտակարգ իրավիճակների պետական ծառայությունը
ներկայացրել է, որ մինչև հոկտեմբերի 10-ը ավելի քան 180 նմանատիպ կասետային զենք չպայթած, նրանք արդեն ոչնչացրել են, պայթեցրել են, բազմաթիվ դեպքերում պայթել են այդ կասետային զենքերը եւ այստեղ կան որոշ զինատեսակներ, օրինակ որ տեսնեք 300 մմ-անոց հրթիռը արտակարգ իրավիճակների պետական ծառայության փորձագետները ինձ տեղեկացրել են սեղանի առջև որ դրված է իսրայելական արտադրության հրթիռ է, որ այն կիրառվել է հենց Ստեփանակերտի կենտրոնի դեմ, մասնավորապես մեր կենսական նշանակության ենթակառուցվածքների դեմ եւ դրա հետևանքով մենք ունեցել ենք նաեւ բազմաթիվ վիրավորներ։ Ու այդպիսի բազմաթիվ դեպքեր կան եւ առաջին օրերին եւ նաեւ մինչեւ վերջին օրերը, այդ թվում այս գիշեր երեկոյան, երբ Ստեփանակերտի վրա նրանք կիրառեցին նոր հրթիռ հրադադարի պայմանավորվածությունից հետո, ես անձամբ այցելել եմ այնտեղ, տունը վնասված է եւ վառված է նաեւ տան հարակից շինությունը եւ այնտեղ գտել ենք մենք Սմերչ հրթիռի, կասետային տեսակի Սմերչ հրթիռի մնացորդները։ Սա էլ լրացուցիչ ապացույց է, որ նույնիսկ հրադադարի պայմանավորվածությունից հետո նրանք կիրառում են ոչ միայն հրթիռներ, այլ նաեւ միջազգային իրավունքով արգելված հրթիռներ, այդ թվում Սմերչ տեսակի հրթիռներ։ Այլ տիպի զինատեսակներ էլ, ինչպես նշեցի, ճշգրիտ հրթիռներ եւ նաեւ ԱԹՍ-ներ կիրառվել են, օրինակ տարբեր տիպի ԱԹՍ-ներ կիրառվել են ներառյալ իսրայելական արտադրության Harop, Sky Striker, նաեւ կիրառվել են թուրքական արտադրության տարբեր ԱԹՍ-ներ ներառյալ Bayraktar T2, AN2 եւ այլն, եւ այս կլորը, որ տեսնում եք, սա հենց կիրառվել է ԱԹՍ-ի կողմից բնակելի հատվածի դեմ, ռումբ է փաստացի, որը հարվածային ԱԹՍ-ի կողմից նետվել է Ստեփանակերտի բնակելի հատվածներից մեկի վրա, ֆուգասային ռումբ է սա էլ։ Եվ մի շարք այլ դեպքերում նաև այստեղ առկա է օրինակ սա, կարող եք տեսնել, սա Grad-Lar իսրայելական արտադրության արկի մնացորդ է, որը էլի կասետային տիպի զենք է եւ կիրառվել է Ստեփանակերտի բնակելի հատվածներից մեկի ուղղությամբ 122, եթե չեմ սխալվում, մմ-անոց զինատեսակ է։ Այս օրինակները եւ բազմաթիվ այլ օրինակներ ցույց են տալիս, որ Ադրբեջանը կիրառել է արգելված զինատեսակներ, արգելված մեթոդներով, արգելված հատվածներում, որոշ դեպքերում չտարբերակված բնույթի, որոշ դեպքերում միտումնավոր դիտավորյալ մեթոդով, եւ դրա հետևանքով մենք ունեցել ենք բազմաթիվ զոհեր, վիրավորներ, ենթակառուցվածքային եւ գույքային վնասներ, եւ ավելին ասեմ, որ մենք կանգնած ենք հումանիտար աղետի առջև, քանի որ եւ Ստեփանակերտում եւ մնացյալ բազմաթիվ բնակավայրերում մենք ունենք բազմաթիվ հազարավոր, եթե ոչ տասնյակ հազարավոր չպայթած պայթուցիկ նյութեր, որոնք երկար տարիներ կարող են վտանգել քաղաքացիական բնակչության եւ հատկապես երեխաների կյանքն ու առողջությունը։ Ինչպես նախորդ ասուլիսին էլ հոկտեմբերի 2-ին նշել եմ, ես սա հատուկ կուզեի կարևորել, քանի որ ես ինքս անձամբ 6 տարեկան հասակում վիրավորվել եմ ադրբեջանական ականի պայթյունից պատերազմից հետո 95 թվականին եւ կորցրել եմ տեսողությունս։ Եվ ինձ նման հարյուրավոր երեխաներ կորցրել են կամ իրենց կյանքը կամ առողջությունը եւ ոչ միայն երեխաներ, բայց երեխաների շրջանում այդ դեպքերը շատ ավելի շատ են եղել։ Եվ կարծում եմ, որ ադրբեջանական զինված ուժերը նաեւ միտումնավոր են խիտ բնակչության շրջանում այս տիպի զինատեսակներ կիրառում, որպեսզի հումանիտար աղետի առջև կանգնեցնեն մեր քաղաքացիական բնակչությանը։ Հետևաբար այս առումով էլ պետք է պատշաճ արձագանք եւ պատիժ լինի, նաեւ կարծում եմ միջազգային հանրությունը լուրջ անելիք ունի մեզ օգնելու հումանիտար այս աղետը օր առաջ
դադարեցնելու, կանխարգելելու ուղղությամբ, հատկապես այս զինատեսակները մաքրելու, պայթուցիկ նյութերը մաքրելու հարցում։ Գալով արգելված մեթոդների կիրառմանը, այսպես ասեմ, արգելված մեթոդների մեջ շատ կարևոր է շեշտել, որ Ադրբեջանը լայնորեն կիրառում է ահաբեկչական վարձկան խմբեր, ինչի ապացույցները արդեն բազմաթիվ են եւ միջազգային հայտնի լրատվամիջոցների կողմից եւ նաեւ որոշում կայացնողների կողմից, խոշոր պետությունների, այդ թվում Ֆրանսիայի, Ռուսաստանի, ԱՄՆ-ի եւ մի շարք այլ պետությունների համապատասխան մարմինների կողմից հրապարակված ապացույցներ, այստեղ կասկած չկա, որ Թուրքիայի գործուն աջակցությամբ ադրբեջանական զինված ուժերը ներգրավվել են վարձկան ահաբեկիչներ Սիրիայից եւ Լիբիայից, որոնք իրենց բացասական փորձառությամբ եւ ցեղասպանական փորձառությամբ փորձում են այստեղ պայքարել, մարտնչել, այսպես ասեմ, մեր զինված ուժերի դեմ։ Սրա վտանգն այն է, որ իրենք իրենց փորձառությամբ, ցեղասպանական եւ ահաբեկչական փորձառությամբ լուրջ վտանգ են ներկայացնում եւ Արցախի հանրապետության բնակչության դեմ եւ նաեւ հաշվի առնելով Ադրբեջանում առկա հայատյացության ընդգծված բարձր ֆոնը, այդ պատճառով սա գոյաբանական խնդիր է Արցախի բնակչության համար եւ նաեւ սա լրջագույն խնդիր է ողջ տարածաշրջանի կայունության համար, բոլորս էլ գիտենք, թե այդ ահաբեկիչները ինչ մեթոդաբանությամբ են գործում, ինչ մեթոդաբանությամբ են թիրախավորում քաղաքացիական բնակչությանը։ Սա պետք է համապատասխան, կանոնավոր, շարունակական եւ խստագույն կերպով դատապարտվի եւ կանխարգելվի միջազգային հանրության բոլոր շրջանակների կողմից, քանի որ սա միայն մեր պայքարը չէ, սա բոլորիս պայքարն է համընդհանուր ահաբեկչության դեմ։ Գալով ենթակառուցվածքային վնասներին, նշեմ, որ մեր նախնական ուսումնասիրությունները ցույց են տալիս, որ ավելի քան 5800 մասնավոր գույք վնասվել է, ներառյալ տներ, բնակարաններ, խանութներ եւ այլն, անշարժ գույքի մասին է խոսքը, ավելի քան 520 շարժական գույք է վնասվել, մեքենաներ մասնավորապես, լրջագույն վնասվել կամ ոչնչացվել, այսպես ասեմ, եւ ավելի քան 960 ենթակառուցվածքներ արտադրական կամ հանրային նշանակության օբյեկտներ են լրջագույնս վնասվել կամ ոչնչացվել։ Այս համատեքստում կուզեի հատուկ շեշտել, որ հատկապես հոկտեմբերի 3-ից սկսած Ադրբեջանը դիտավորյալ կերպով եւ ճշգրիտ զենքերի կիրառմամբ սկսել է թիրախավորել մեր կենսական նշանակության ենթակառուցվածքները, մասնավորապես էլեկտրականության մատակարարման ցանցը եւ նաեւ արտադրման համակարգը, ջրամատակարարումը, գազամատակարարումը եւ կապի ու հաղորդակցության համակարգերը։ Իրենց հաջողվել է լրջագույն վնասներ հասցնել, երբեմն բնակչության կամ ողջ բնակչությանը կամ որոշակի հատվածին որոշակի ժամկետով, նույնիսկ որոշ տեղերում երկարաժամկետ զրկել էլեկտրականությունից, զրկել գազամատակարարումից եւ հաղորդակցության հնարավորություններից, առնվազն այս ոլորտում տասնյակ միլիոնավոր դոլարների վնաս է հասցվել ողջ համակարգին։ Թանկարժեք համակարգեր, ենթակառուցվածքներ, սարքավորումներ, կայաններ, ներառյալ շինություններ։ Բացի դրանից նրանք թիրախավորել են նաև գազատար խողովակը, կենտրոնական, որը հետագայում վերականգնվել է, բայց դրա հետևանքով առ այսօր որոշակի տեղերում մարդիկ զրկված են գազամատակարարումից, նույնը վերաբերում է էլեկտրամատակարարմանը, նույնը վերաբերում է հաղորդակցությանը եւ կապի եւ ինտերնետի տեսանկյունից, բայց բարեբախտաբար պետական մարմինները եւ համապատասխան կազմակերպությունները, մատակարարները կարողացել են արագ վերականգնել։ Նշեմ, որ նրանց թիրախի տակ է եղել նույնիսկ սննդի մատակարարումը, կոնկրետ դեպքերում մենք արձանագրել ենք, որ նույնիսկ սննդի պահեստների վրա են նրանք թիրախային հարվածներ հասցրել։
ինչը նշանակում է, որ առավելագույնս կատարել են, որպեսզի բնակչության շրջանում առաջացնեն հումանիտար աղետ։ Բնակչությունը իր առօրյա առանցքային էական նշանակության կարիքները չկարողանա հոգալ, ինչը միանշանակորեն պատերազմական հանցագործություն է, նույնիսկ կոնկրետ դեպքերում մարդկության դեմ հանցագործության կարող է ձգտել։ Բացի դրանից դուք տեսել եք կոնկրետ դեպքեր էլ գիտեք, որ սկսել են թիրախավորել ճանապարհները ամբողջ հանրապետությունում, թիրախավորել են կոնկրետ կամուրջներ, ինչը նշանակում է, որ դա նպատակ ուներ նաև քաղաքացիական բնակչությանը զրկել արտաքին աշխարհի հետ հաղորդակցությունից, բնականաբար չի հաջողվել, քանի որ վերականգնողական աշխատանքներ են կատարվել, նաև նպատակային կերպով թիրախավորել են արտադրական նշանակության որոշ օբյեկտներ, ներառյալ հիդրոէլեկտրակայաններ, ներառյալ գործարաններ, քարի գործարան, ձեթի գործարան եւ այլն, եւ նաեւ ծառայություններ բավականին մեծ քանակի, կարող են լինել խանութներ, սննդի օբյեկտներ եւ այլն եւ այլն։ Եվ հատուկ կուզեի շեշտադրել, որ նրանց թիրախավորման տակ է եղել նաեւ հանրային նշանակության օբյեկտներ, ներառյալ դպրոցներ, մանկապարտեզներ, մշակութային կենտրոններ եւ այս համատեքստում կարևոր է շեշտել նաեւ եկեղեցին, հոգևոր կրոնական նշանակության օբյեկտներ, որտեղ մեր վերլուծությունը ցույց է տալիս, որ միտումը 100%-անոց է, քանի որ Շուշիի Ղազանչեցոց եկեղեցու հոկտեմբերի 8-ի թիրախավորումը եղել է նախնական վերլուծությամբ եւ հրթիռով եւ ԱԹՍ-ով կամ երկուսն էլ ԱԹՍ-ով է եղել, իսկ դա նշանակում է, որ նրանք նպատակային կերպով են եկեղեցին խփել, քանի որ գերճշգրիտ զենքերով են խփել, առավել եւս երբ մի քանի ժամ հետո երկրորդ անգամ են խփել նույն հատվածում եւ այդ ժամանակ լրագրողների վկայություն կա, որ հարվածային ԱԹՍ էր պտտվում եկեղեցու գլխավերևում, այսինքն դրանից էլ ակնհայտ է, որ նպատակային են խփել։ Իհարկե սա լուրջ հանցագործություն է նաեւ քաղաքացիական օբյեկտների թիրախավորման կողքին, բայց նաև այն առումով, որ իրենք թիրախավորել են կրոնական հոգևոր նշանակության օբյեկտ, որը ծայրահեղ կերպով արգելված է, նույնիսկ իրենց բառապաշարով կասեմ, մուսուլմանական բառապաշարով դա հարամ է, նաև կրոնական տեսանկյունից, եւ իրենք նույնիսկ այս հարամ գործողությանն են գնացել, հավանաբար նպատակ ունենալով մեզ հոգևոր կրոնական տերորի ենթարկել, նաև լրագրողների վկայություններ կան, որ այդ ժամանակ եկեղեցում գտնվում էին, եկեղեցու ապաստարանում գտնվում էին երեխաներ, կանայք, տարեցներ, որոնք մտածում էին, որ եկեղեցին ապահով վայր է, հետեւաբար ենթադրելի է, որ նրանց թիրախավորման տակ են եղել նաև այս քաղաքացիները, քաղաքացիական անձինք։ Սա էլ լրացուցիչ կերպով ցույց է տալիս նրանց պատերազմական հանցագործությունների միտումը։ Եվ կուզեի վերջում անդրադառնալ համատեքստին կամ խորությանը, այսպես ասեմ, եւ պատճառներին այս հանցագործությունների, դա նաեւ հայատյացությունն է։ Տասնամյակներ շարունակ Ադրբեջանում քարոզվել եւ պետականորեն կիրառվել կամ հովանավորվել է հայերի հանդեպ ատելության համատարած քաղաքականությունը, որի շրջանակներում քաղաքացիական հայ անձանց, անզեն հայ անձանց սպանելը, նրանց նվաստացնելը հերոսացվել է։ Նույնը հայտնի է 2004 թվականի Ռամիլ Սաֆարովի կողմից կատարված քստմների հանցագործությունը Գուրգեն Մարգարյանի դեմ, երբ կացնահարեց անզեն հայ սպային հյուրանոցում քնած, որը հետագայում նաև այդ ժամանակ հերոսացվեց Ադրբեջանի իշխանությունների ու հասարակությունների մոտ։ 2016 թվականի վայրագությունների ժամանակ, երբ իսլամական պետության ոճով գլխատում էին հայ զինծառայողներին, այդ գլխատման համար
այդ հանցագործին Ալիևը հրապարակայնորեն պարգևատրել է եւ հանրության կողմից հերոսացվել է։ Ու բազմաթիվ նմանատիպ դեպքեր, որոնք ակնհայտորեն ցույց են տալիս, որ համակարգային բնույթ է կրում հայատյացությունը, նույնիսկ դպրոցում եւ մանկապարտեզում նրանք սովորեցնում են երեխաներին ատել հայերին եւ իրենց բոլոր ձախողումների համար նշում են, որ հայերն են մեղավոր։ Այս համատեքստում միանշանակորեն ընկալելի, ավելի շուտ սպասելի է, որ նմանատիպ հանցագործություններ տեղի կունենան, նույնիսկ մենք ինչ որ չափով կարողացել ենք մեր զինված ուժերը կարողացել են կանխարգելել ավելի լայն եւ ավելի վատթարագույն հանցագործությունները մեր բնակչության հանդեպ։ Այս հայատյացությունը նաեւ նշեմ, որ վերջերս մեկ ամիս առաջ մոտավոր Եվրոպական դատարանի կողմից արձանագրվել է հենց Ռամիլ Սաֆարովին արտահանձնելու եւ ներում շնորհելու հարցով, երբ Գուրգեն Մարգարյանի իրավահաջորդները դիմել էին Եվրոպական դատարան եւ Եվրոպական դատարանը վճիռը հրապարակել էր արձանագրելով, որ հայատյացությունը առկա է Ադրբեջանում։ Այսքանը հաշվի առնելով, կարծում եմ, որ միջազգային հանրությունը ունի լուրջ անելիքներ, կանխարգելիչ աշխատանք եւ պատժիչ աշխատանք։ Պատժիչ աշխատանքը նշանակում է, որ անցած բոլոր հանցագործությունների համար պետք է համապատասխան իրավական եւ քաղաքական գնահատական տրվի։ Կանխարգելիչ աշխատանքը նշանակում է, որ այս բոլոր կատարված հանցագործություններից հետո եւ այս համատեքստում նաեւ Թուրքիայի ու ահաբեկիչների ընդգրկմամբ ռիսկերը շատ ավելի են մեծանում Արցախի եւ ողջ հայության հանդեպ նորանոր ու ավելի վատ հանցագործությունների եւ նաեւ տարածաշրջանի լրացուցիչ ապակայունացման։ Հետևաբար միջազգային հանրությունը ունի լուրջ անելիքներ կանխարգելելու հետագա ավելի վատ ու ավելի մասսայական հանցագործությունները։ Այդ ուղղությամբ կարծում եմ մի քանի քայլ պետք է կատարվի առաջին հերթին։ Առաջին քայլն այն է, որ միջազգային հանրությունը եւ քաղաքական եւ իրավապաշտպան պետք է վերացնի Արցախի բնակչության մեկուսացումը, միջազգային մեկուսացումը, պետք է Արցախի բնակչությանը ընդգրկեն միջազգային տարբեր ծրագրերում, ներառյալ իրավապաշտպան ծրագրերում, ներառյալ տնտեսական զարգացման ծրագրերում, քանի որ մեր իրավունքները խախտվում են ի հեճուկս միջազգային հանրահայտ սկզբունքների, խախտվում են մեր չճանաչվածության պատճառով եւ ադրբեջանական հետապնդումների պատճառով։ Հետևաբար մենք ակնկալում ենք, որ գոնե այս առիթը ճակերտավոր կօգտագործվի եւ իրավապաշտպան համայնքը միջազգային կգա եւ տեղում կարձանագրի օբյեկտիվորեն, թե ինչ է կատարվում այստեղ, թե ինչ հանցագործությունների ենք մենք ենթարկվում եւ դրանից հետո արդեն աչք չի փակի այստեղ կատարված իրավախախտումների հանդեպ եւ շարունակական եւ մեկանգամյա կամ այս պատերազմական ընթացքում կատարվող հանցագործությունների հանդեպ։ Հաջորդ աշխատանքը, որ ես կարծում եմ կարող է կանխարգելիչ ազդեցություն ունենալ, կարծում եմ պետք է միջազգային հանրությունը արդեն սկսի Արցախի հանրապետության միջազգային ճանաչման գործընթացը։ Քանի որ մենք վաղուց իրացրել ենք մեր ինքնորոշման իրավունքը 91 թվականին, իհարկե դրանից առաջ էլ մենք միշտ փորձել ենք ինքնորոշվել, նաև նախասովետական ժամանակ մենք ամբողջությամբ Հայաստանի Հանրապետության մաս էինք կազմում, բայց գոնե 91 թվականին իրացված ինքնորոշման իրավունքը պետք է ճանաչվի, դա պետք է լինի եւ որպես փոխհատուցում մեր կրած զրկանքների 90-ականներից սկսած առ այսօր եւ նաեւ պետք է լինի որպես կանխարգելիչ միջոց։ Դա կարող է դառնալ կանխարգելիչ ճանաչում, որը երկուսն էլ արդեն միջազգային պրակտիկայում կիրառվել է տարբեր տեղերում, տարբեր չճանաչված երկրների պարագայում։ Եվ ակնհայտ է, որ այս ամենը կատարելուց հետո միջազգային հանրությունը կարող է նաև մեզ ընդգրկել միջազգային ծրագրերում, աջակցել, որպեսզի մենք ավելի
պաշտպանված լինենք եւ արտաքնապես եւ ներքին առումով եւ որպես մարդու իրավունքների պաշտպան կարող եմ միանշանակ ասել, որ ճանաչվածությունը խթանելու է նաեւ ներսում ինստիտուտների զարգացմանը, ժողովրդավարության ել ավելի կայացմանը, ինչի հետևանքով, ինչի արդյունքում մենք կկարողանանք ներսում էլ բարձրացնել մարդու իրավունքների պաշտպանվածության մակարդակը։ Այսքանը եւ մեկ այլ բան, որ միջազգային հանրությունը այս պահին հրատապանելիք ունի, ես մեր ներկա իրավիճակը նկարագրում եմ որպես արդեն հումանիտար աղետ, սկզբում հումանիտար ճգնաժամ էր, ինչու, քանի որ Ադրբեջանը, ինչպես նշեցի, թիրախավորել է եւ թիրախավորում է մեր կենսական նշանակության ենթակառուցվածքները, ինչի հետևանքով բազմաթիվ բնակիչներ զրկված են կամ պարբերաբար զրկվում են առաջնային անհրաժեշտության կարիքները հոգալու պայմաններից։ Երկրորդը, մենք անընդհատ գտնվում ենք կյանքի ու առողջությանը հասցվող հարվածների վտանգի ներքո, քանի որ որևէ պահի չգիտենք, թե որտեղ եւ որ պահի են նրանք կրակելու հրթիռային միջոցներով։ Եվ երրորդ, այս վտանգների պատճառով մենք գտնվում ենք բավականին լուրջ խնդիրների առջև, քանի որ բազմաթիվ տասնյակ հազարավոր մարդիկ ստիպված են եղել իրենց տները լքել եւ ավելի անվտանգ վայրեր տեղափոխվել, թե Արցախի հանրապետության տարբեր բնակավայրեր, թե նաեւ Հայաստանի հանրապետություն։ Եվ չորրորդը, որ մենք գտնվում ենք առ այսօր COVID-19 համավարակի պայմաններում, Ադրբեջանը չհարգելով միջազգայինորեն հայտարարված, այսպես ասեմ, COVID-19-ով պայմանավորված հրադադարը, լայնածավալ պատերազմ է սկսել, ինչի հետևանքով մենք չենք կարողանում պատշաճ ուշադրություն դարձնել COVID-19-ի կանխարգելիչ աշխատանքներին եւ մեր առողջապահական համակարգը նաեւ չի կարողանում պատշաճ կերպով սպասարկել COVID-19-ով հիվանդ քաղաքացիներին։ Արդյունքում մենք գտնվում ենք նաեւ առողջապահական լրջագույն վտանգի ներքո։ Հետևաբար, իմ կոչը եւ իմ պահանջն է միջազգային հանրությանը, որ նրանք պետք է կատարեն իրենց պատասխանատվությունը, պետք է որևէ կերպ սահմանափակված չլինեն մեր կարգավիճակով եւ պետք է հնարավորինս աջակցություն ցուցաբերեն մարդասիրական, քաղաքական, տնտեսական տեսանկյունից, որպեսզի մենք կարողանանք հաղթահարել այս հումանիտար աղետը։ Եվ իմ հորդորն ու պահանջն է նաեւ միջազգային հանրության այն անդամներին, որոնք զենք են վաճառում եւ վաճառել ադրբեջանական հանրապետությանը, որպեսզի նրանք տեսնեն, որ իրենց վաճառած զենքերի մի զգալի մասը դիտավորյալ ու չտարբերակված կերպով կիրառվում է նաև քաղաքացիական բնակչության հանդեպ։ Հետևաբար այս երկրները նույնպես կրում են պատասխանատվություն այստեղ տեղի ունեցող պատերազմական հանցագործությունների համար։ Նրանք պետք է հետևողական լինեն, որ չվաճառեն այսպիսի պետություններին նմանատիպ զենքեր, քանի որ իրենք չեն կարողանում վերահսկել, որ այդ զենքերը չկիրառվեն քաղաքացիական բնակչության դեմ եւ արգելված մեթոդաբանությամբ։ Մասնավորապես նշեմ, որ մենք ունենք հստակ ապացույցներ իսրայելական բազմաթիվ զենքերի կիրառման, ռուսական զենքերի կիրառման, բելառուսական, թուրքական, ուկրաինական եւ նշեմ, որ այս բոլոր երկրներում արտադրված զենքերի որոշ պահեստամասեր արտադրվել են նաեւ այլ պետություններում։ Հետեւաբար երկրորդ մակարդակում այս պետությունները նույնպես կրում են պատասխանատվություն այստեղ տեղի ունեցող հանցագործությունների համար։ Մասնավորապես օրինակ, որ ցույց տվեցի, այս իսրայելական արտադրության դրոնի պահեստամասերի մի մասը արտադրվել է օրինակ Ռումինիայում։ Եվ Ռումինիան հետեւաբար կրում է պատասխանատվություն, քանի որ իրենք չեն կարողանում վերահսկել, թե իրենց արտադրած պահեստամասը հետո ում դեմ է կիրառվում։
Նույնը մենք ունենք ապացույցներ, որ Գերմանիայում արտադրված պահեստամասեր են կիրառվել անօդաչու թռչող սարքերի վրա, որոնք կիրառվել են նաև քաղաքացիական բնակչության դեմ։ Այն դեպքում, որ գերմանական օրենսդրությունն էլ է դա արգելում։ Եվ հիմա մենք ուսումնասիրություններ ենք կատարում, որպեսզի ավելի մանրամասն հրապարակենք եւ ներկայացնենք, թե ինչ զենքի տեսակներ են կիրառվել քաղաքացիական բնակչության դեմ եւ այդ զենքերի մեջ ինչ պահեստամասեր են կիրառվել, որպեսզի հրապարակավ ցույց տանք, թե որ երկրներն են պատասխանատվություն կրում այստեղ տեղի ունեցածների համար։ Այսքանը, շնորհակալություն։ Արելի է հարցել։ Իհարկե, խնդրեմ։ Երեք հադրութում խաղաղբնակիչների դեմ ծանրագույն ոճրագործություն կատարվեց, սպանվեց կին եւ նրա հաշմանդամ որդին, եւ ըստ որոշ տեղեկությունների այդ հանցանքը կատարողները եղել են վարձկան ահաբեկիչներ։ Ինչ տեղեկություն ունեք դուք, ինչ մանրամասներ կարող եք հայտնել։ Շանթ հեռուստաընկերություն Արտյոմ Երկանյան։ Շնորհակալություն, պարոն Երկանյան։ Ես այնքան հարցերից խոսացի, որ մոռացա սրան որպես առանձին կետ անդրադառնամ։ Մենք առանձին հաղորդագրություն տարածել ենք նաև քիչ առաջ, ավելի հստակ մանրամասներով։ Այո, 3 հադրութում շեշտեմ, որ հրադադարի պայմանավորվածությունից հետո դիվերսիոն ադրբեջանական խումբ ներթափանցել է հադրութ, ըստ որոշ տվյալների նաև վարձկան ահաբեկիչների մասնակցությամբ, այնտեղ ահաբեկել են բնակչությանը, վառել են որոշ տներ, նաև սպանել են որոշ քաղաքացիական անձանց։ Երեկվա դրությամբ մենք տեղեկություններ ունեինք 2 հոգու մասով, հաշմանդամություն ունեցող 1 երիտասարդ եւ նրա մայրը, որոնց սպանել են գնդակահարելով։ Նաև քիչ առաջ մենք տեղեկություններ ստացանք, իդեպ անունները հրապարակեմ, որպեսզի որևէ մեկը կասկած չունենա։ Եթե չեմ սխալվում ազգանունը, հիմա կստուգեմ կասեմ, ավելի հստակ, եթե չեմ սխալվում Ավետիսյան Միշա եւ Ավետիսյան Անահիտ, ազգանունը լրացուցիչ կճշտեմ, բայց մեր հաղորդագրությամբ տվել ենք ազգանունները։ Դրանից բացի նաև 2 լրացուցիչ քաղաքացիական անձանց մասով էլ արդեն տեղեկություններ ունենք, Նվեր Գրիգորյան եւ Արտյոմ Միրզոյան։ Այս երկուսը նույնպես սպանվել են վարձկան ահաբեկիչների կողմից։ Նշեմ, որ գոնե առաջին երկուսը, որդին եւ մայրը սպանվել են իրենց տանը, ինչը նշանակում է, որ ուղակի ներխուժել են տուն եւ գնդակահարել։ Մենք հրապարակել ենք նաև որոշակի լուսանկարներ, հաշմանդամություն ունեցող անձը մի քանի տեղից, այդ թվում կրծքից, որովայնի հատվածից գնդակահարված է, նաև գնդակահարված է նրա ձեռքը, ափը, ինչը մեզ թույլ է տվել եզրահանգել, որ նա այսպես ուղակի պաշտպանվել է, կամ ցույց է տվել, որ ինքը անզեն է, եւ ադրբեջանական ահաբեկիչները խփել են նաև նրա ձեռքին։ Սա լրացուցիչ կերպով ցույց է տալիս, որ դա եղել է ահաբեկչություն, դա եղել է պատերազմական ծանրագույն հանցագործություն, եւ մենք պետք է առավելագույնս կատարենք բոլոր հանգամանքները պարզելու եւ հետամուտ լինելու, որ այս ահաբեկիչները իրենց համապատասխան պատիժը ստանան։ Մնացած հանգամանքները պարզվում են, բայց նշեմ, որ 3 երեկոյի դրությամբ նրանք ադրբեջանական զինված ուժերը նաև հրթիռային հարվածներ են հասցրել Ստեփանակերտին, Մարտունու, Շուշիին եւ այլ բնակավայրերի։ Իդեպ նշեմ նաև, որ ելի հրադադարի պայմանավորվածությունից հետո եւ այդ հրթիռային հարվածների հետևանքով Մարտունում սպանվել է 75-ամյա տարեց տղամարդ Սաղյան Պարքև, նրա մասով էլ արդեն հաղորդագրությունը տվել ենք։ Շոշում, Շոշ գյուղում Ստեփանակերտից մոտիկ վիրավորվել է 65-ամյա մեկ կին։ Լրացուցիչ հանգամանքներ պարզում ենք, չի բացառվում, որ այլ վիրավորներ եղած լինեն երեկոյի եւ գիշերվա հարվածների հետևանքով։ Այսքանը, եթե կան այլ հարցեր, խնդրեմ։ Եվս մեկ հարց կարելի է։ Այո։ Ուշելի Սախանյան հանրային հեռուստաընկերություն։
Պարոն Բեգլարյան, զեկույցներ են հրապարակվում պարբերաբար Արցախի եւ Հայաստանի համապատասխան կառույցները դիմում են միջազգային հանրությանը եւ կառույցներին։ Դուք այսօր եւս ինքներդ նշեցիք, ես ուզում հարցնել, կա արդյոք արդեն որոշակի աշխատանք կամ արձագանք միջազգային հանրությունից եւ կազմակերպություններից նման գործողություններ, հանցագործությունների վերաբերյալ Ադրբեջանի կողմից։ Կան որոշակի արձագանքներ, բայց կասեմ, որ արձագանքները գլխավորապես եղել են արհեստական հավասարության նշան դնելով եւ շեշտը դնելով խաղաղության անհրաժեշտության վրա, ինչը ողջունելի է միանշանակ, որ բոլորը շեշտում են խաղաղության անհրաժեշտությունը, բայց դրան զուգահեռ պետք է նաեւ հստակ հասցեական կերպով նշվեն հանցագործությունները եւ հանցագործների։ Որոշ դրական արձագանքներ եղել են հասցեական, բայց անկեղծ ասեմ, ես ինքս բավարարված չեմ։ Միջազգային հանրությունը եւ հատկապես իրավապաշտպան համայնքը պետք է ուղղակի աչք չփակի այսպիսի հանցագործությունների նկատմամբ, քանի որ երբ իրենց պետք է լինում, տարբեր երկրներում շատ ավելի փոքր իրավախախտումներին շատ ավելի մեծ աղմուկով են արձագանքում։ Սակայն այստեղ մարդկային կյանքեր են կորսվում, մարդկային ճակատագրեր են կորսվում եւ խաթարվում, հետեւաբար պետք է օր առաջ հասցեական արձագանքել։ Օր առաջ պետք է հանցագործների ձեռքը բռնել։ Եվ այդ համատեքստում ուղղակի հայտարարություններ չպետք է լինեն, պետք է հանձնեն գործողությունների, ներառյալ համապատասխան պատժամիջոցների, տնտեսական կլինի, ռազմական կլինի, քաղաքական կլինի եւ այլն եւ այլն։ Ունեն բոլոր լծակները եւ ունեն բոլոր լիազորությունները համապատասխան գործողությունների անցնելու։ Նշեմ, որ նաեւ իրավապաշտպան կառույցները ուղղակիորեն պարտավոր են այս ծավալի հանցագործությունների եւ այս խտության հանցագործությունների ժամանակ շատ արագ այցելելու Արցախ, տեղում արձանագրելու իրենց օբյեկտիվ փաստահավաք առաքելությամբ, արձանագրելու թե ինչ է կատարվում, որպեսզի նաեւ ներկայացնեն միջազգային հանրությանը։ Եթե կա որևէ կասկած իմ փաստահավաք